Բարի լույս, սիրելի ազգագիցներ, Վարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, նախորդ հաղորդմանը մենք փաստորեն սկսեցինք մի շարք Նալբանդյան թորգոմի հետ հաղորդումից, որը վերաբերվելու է Արցախյան ազատամարտին, արցախամարտիկներին, երեսներին, և դա կարևոր է, պետք է արվի, որովհետև ցավոք սրտի Արցախյան հաղթանակը, որը Հայոց մեծագույն հաղթանակներից մեկն է պաստորեն, և մեծագույն հաղթանակը նորագույն ժամանակներին, շատ նսեմացվեց։ Եվ ամեն ինչ արվեց, որ այդ հաղթանակը, որի մասին պետք է, որ հիմա երգեր գրվեին, պոեմներ ձոնվեին դրան, տարիներ հպարտության ակումքը մեր ժողովրդի այսօր զուգորդված է մարդկանց հիշողության մեջ մութի և ցուրտի տարիների հետ։ Այդ թվականները այդպես են հիշվում, մութի ցուրտի տարիներ։ Ես կարծում եմ, որ դա պատահական չէ, որովհետև այս ժողովրդի ոգին կոտրեր փորձում են ամեն գնով, նույնիսկ դատարկել երկիրը, և դա այլ մաս է կարծում դրան։ Եվ այդպես նսեմացվեց, կարծես թե մի շատ կարևոր, մեր պատմության մեջ մի շատ կարևոր իրադարձություն, որ Արցախյան հաղթանակն էր։ Եվ նաև երևի նսեմացվեց նրա համար, որ եթե կորուստները լինեն, ապա դրանք արդարացված համարվեն։ Ով գիտի։ Ինչևէ, հիմա այսօր մենք կանենք ևս մի հաղորդում Արցախյան ազատամարտի մասնակից, ի սկզբանե մինչև վերջ, մի հրաշալի հայորդու հետ, որից հետո ես պիտի ընդհատեմ շարքը, որպեսզի անդրադառնամ մի քանի հաղորդումների նախապատրաստելու համար նոյեմբերի 14-ին, 15-ին և 16-ին կայանալիք հայագիտական գիտաժողովին, որը տեղի պիտի ունենա Երևանում, և այդ գիտաժողովին մասնակցելու են բոլոր այն անձին, ովքեր եղել են մասնակիցը Վարդանանք հաղորդաշարի ծրագրի, և այլոք, իհարկե, և այդ գիտաժողով վերաբերվելու է հայկական Հայոց ծագման հարցերին, և այլն, և այլն, այսինքն բան, որը պետք է վաղուց արվեր ըստ երևույթին։ Այդ պատճառով պիտի մի փոքր ընդհատվի, և հետո դարձյալ պիտի շարունակվի այս շարքը։ Իսկ առայժմ ես ձեզ ծանոթացնեմ պարոն Ժիրայր Սեֆելյանի, Սեֆիլյանին, Ժիրայր Սեֆիլյան, հայրը Սիմոն Սեֆիլյան, մայրը Սիմա Սեֆիլյան, բնիկ գյուրունցի է Արևմտ Հայաստան, ծնվել է Բեյրութում 1967-ին, 1986-ին ավարտել է տեղի Չաթալ-Պաշյան վարժարանը, նույն թվականին ընդունվել է Հայկական դաշնակցության շարքերը, դեռևս ուսումնառության տարիներից մասնակցել է Բեյրութի հայկական թաղամասերի պաշտպանությանը, մասնագիտանալով ռազմական գործում, 1990-ին Հայկական դաշնակցության դեպի երկիր կոչով եկել է Հայաստան, իր մասնակցությունը բերելու Արցախյան ազատամարտին, որին մասնակցել է մինչև պատերազմի վերջը, սկզբում որպես զինվորական հրահանգիչ, ապա ջոկատի, հետո վաշտի և վերջապես գումարտակի հրամանատար, և այդ գումարտակը կոչվել է Շուշիի առանձնակի գումարտակ։ Պատերազմի ավարտից հետո եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի 10-րդ լեռնահրաձգային դիվիզիայի փոխհրամանատար, ապա 6-րդ պաշտպանական շրջանի բրիգադի հրամանատար։ 1998-ի կեսերից բանակի պահեստային սպա է, այսինքն դուրս է եկել ծառայությունից, իսկ 1999-ից անկուսակցական է, ներկայումս ազատագրված տարածքների պաշտպանություն հասարակական նախաձեռնության համակարգողն է, ամուսնացած է, ունի մեկ արուս զավակ։ Աստված պահի, Ժիրայր ջան։ Շնորհակալություն։ Այսպես ուրեմն, սա է մի հայորդու կենսագրություն, ինչև որս, այսինքն մանկության տարիներից արդեն պատերազմի թորուբոյի մեջ, թե չեմ սխալվում, Բեյրութում արդեն պատերազմը սկսվեց 75 թվականից, այսինքն աչքդ բացեցիր պատերազմի մեջ, մեր ջոկատակիրն է դա եղել, և ուրեմն այդ հայկական թաղամասերի պաշտպանության խնդիրն էր, մասնակցում էիր, կուսակցական դարձար, դպրոցը ավարտելուց անմիջապես հետո 86-ին, դարձար հայկական դաշնակցության անդամ,
ինչու ոչ ռամկավար ազատական, ինչու ոչ շնչակյան, կամ որ այդ այն հեղափոխական դաշնակցության հետաքրքիր է, կուսակցական մտածողություն է, սա ծրագրային հարց է, նախասիրության հարց է, ես որ հակակուսակցական եմ ինքս, ոչ մի կուսակցության անդամ չեմ եղել, չեմ էլ պատրաստվում լինել, բայց ինձ հետաքրքիր է, քո այսօր ես էլ հակակուսակցական եմ, բայց կուսակցություն հասկացողության, բայց դաշնակցությունը ես այդպեսին չեմ դիտել, որպես կուսակցություն, ես դաշնակցության մեջ տեսել եմ բանակ կազմակերպություն հասկացողությունը, և ասենք նաև ընտանեկան, այսպես ասած, իմ հայրս էլ եղել նույնպես դաշնակցական, այդպես փոխանցվել է, բայց նա միաժամանակ պատենական միության անդամ, դաշնակցության երիտասարդական միության, մի խոսքով այդ թրզվել ենք այդ գաղափարների ներքո, հիմնականում մեզ ոգևորողը եղել է մեր ֆեդայական պատմությունը, մեր նվիրյալների կենսակրությունը, գործունեությունը, հիմնականում մեր սերունդին ոգևորողը դա է եղել, և քանի որ նաև այդ դարիներին, պատերազմի դարիներին Լիբանանում ասենք հայկական թաղամասերի պաշտպանության մեծ բաժինը իր ուսերին էր վերցրել դաշնակցություն կազմակերպությունը, բնականաբար ես այնտեղ պետք լինեի, սա է պատճառը, ուրիշ հատվածական ոչ մի ուրիշ նպատակ չի եղել, և անշուշտ նորից ասացի, այնտեղ ըստ էության դաշնակցության գաղափարախոսությունը ես մինչև այսօր գրում եմ, այն իմաստով, որ դա լինի հեղափոխականությունը, դա լինի Արևմտյան Հայաստանի ուղղությամբ պայքարը շարունակելու էությունը եղել այդ կազմակերպության մեջ, բայց ուրիշ հարց, որ այսօր ինչ-որ չափով ասենք շատ գրավորական միջակում է գտնվում, բայց ես ինձ համարում եմ դաշնակցական, բայց արդեն ոչ կուսակցական։ Այդ կուսակցությունների հարցում ես մի քիչ պատկերացում ունեմ, լինի դաշնակցությունը, ռամկավար ազատականը, թե ինչ-որքանը, ինչու որովհետև տեսնում եմ, որ իմ պատկերացմամբ վերջի 150-200 տարում հատկապես քաղաքական կուսակցություն կոչվածները ստեղծվեցին ազգերի քայքայման նպատակով, ինչ այդպես եմ տեսնում, համաշխարհային առումով վերցված, ինքանի մեր մոտ երևի չեմ հավատում։ Ես նորից եմ ասում, եթե լավ ուսումնասիրենք, ասենք տարածք սպի կամ անցած տարի այս պարակային երկու տարի տարա վերջի 1800-ական թվականների վերջի, ասենք կազմակերպության ստեղծման և իմաստնավոր ասենք դաշնակցության թերագադարությունը, որ ունենում էր դաշնակցությունը, հիմնականում գլխավոր խնդիր կար պահպանել հայ ցեղը, բայց ասենք նաև այնտեղ քաղաքական ինչ-որ խաղեր, որ գնում են, դա արդեն ես շատ չեմ կարևորում, ես կարևորում եմ դա չի մեր խնդիրը, պարզապես որ խոսքը եկավ, ես նայում եմ, ասում եմ պատահականի կուսակցական եղավ, ես ինչ եղավ եւ այլն։ Բարի, 90 թվականին ուրեմն կոչ դեպի Հայաստան, դեպի Հայաստանի պաշտպանություն, Ղարաբաղի պաշտպանություն, քանի ընդհանրապես տեղյակ ես, դու էստեղ էիր 90 թվականից, պատերազմի մեջ էիր, քանի սփյուռքահայ մասնակցեց այդ պատերազմին, այսինքն սփյուռքից եկած քանի հոգի? Պաստորեն կարող ասենք շատ քիչ, այսինքն սփյուռքը շատ ավելի մեծ ներուժ ուներ այս իմաստով, մարդկային ներուժի մասին է խոսքը, եթե մեր քաղաքական այսպես ասած ղեկավարությունը սփյուռքում, բոլոր ղեկավարություններն է խոսքս, ավելի լուրջ մոտենային ասենք արցախյան ազդամարտին։ Ես ճիշտ թիվ դժվարանում եմ ասել, որովհետև ես կարամ հստակ ասել մեր զորամիավորումում քանի սփյուռքային եղել, մոտ 56-57 հիշում եմ, աշխարհի տարբեր երկրներից, հիմնականում կուսակցական տղերք, դաշնակցական տղերք, բայց նորից եմ գրգնում, դա չէր ներուժը, շատ ավելին պետք է կային, բայց քանի որ այս թեմայի մասին ենք խոսում, միգուցե մեր թերագադարությունը այս պատերազմին այդքան քանակի մեջ չէր, ինչքան մեր պարզապես ներկայությունը, ոչ էլ երևի նույնիսկ մեր ոչ քաջությունը, ոչ էլ նվիրումը, ոչ էլ հմուտ մասնակետ լինել, միգուցե ավելի շատ մեր ներկայությունը ոգևորում էր դեղապնակ հայերին, ես այս պահն եմ շատ կարևորում, որու պատճառով դա ոգևորություն է առաջացնում դեղապնակ հայերին, և ոգու բարձր վիճակում է միայն ազգը կարողանում հակառակորդին պատերազմում հաղթել, այս իմաստով դրական
Ազ գործունեություն ունեցել են։ Ամենից քանի հոգի էր ընդառաջ գիրը։ Մինչ տվում է, այսինքն այսպես հստակ ֆիքսել դժվար է, բայց երևի ոչ 100-ից ավել, ոչ 100-ից ավել։ Մինչև 100, որը խղճալի թիվ է, ամոթալի է, ամբողջ սպիրկը։ Բարի, բարի, արքիր է։ 90-ական թվին, 90 թվականին եկար եւ զորական հրահանգիչ, այսինքն մարզում էիր ռաներին։ Այո, ես եկել եմ առաջի 1 տարին, եղել եմ համարյա Հայաստանի բոլոր ծայրամասային շրջանները, բարաբել եմ այնտեղ դեղի ճոգատներին, պայման չի այդ ճոգատները բարդատիր տաշնակցական են կամ ոչ, մեր նպատակը պարզապես այդ տղաներին, անփորձ տղաներին զենքին ծանոթացնելն էր, ռազմարվեստին ծանոթացնելն էր եւ ունենք շատ կարճ ժամանակ այդ բոլորը անելու համար եւ ասենք մոտավորապես 1 տարի հետո 91-ին արդեն տեղափոխվել եմ Շահումյան, արդեն այնտեղ Քեդաշենի անգման օրերը, Շահումյանի գրիվները եւ այդպես շարունակ։ Բանակում սկսեցի ծառայել ո՞ր թվականից։ Հարցը այն է, որ մենք զենքը վերցրել ենք եւ ծառայության սկսել ենք, դակավին հայկական բանակ գոյություն չուներ։ Հայկական բանակը ձևավորվեց հիմնականում 92-ի սեպտեմբերին, այսպես ասած, ըստ էության։ Կարող է հրամանով կամ թուղթով գրիչով ուրիշ թվականի է դեղ ունեցել, բայց դա 92 սեպտեմբերին ես հիշում եմ։ Այդտեղ է, որ արդեն բանակը ստացավ իր կառուցվածքային վիճակը, այդտեղ է, որ արդեն սկսեցինք կոչումներ բաժանվեց, սկսեցինք գրել կոչումներ եւ այլն եւ այլ։ Սա է, արդեն դրանից հետո մնացել է մինչեւ 98 բանակներս եւ ինչ-ինչ պատճառներով հրաժարվել եմ շարունակել ծառայությունը, ունենալով ուրիշ խնդիրներ իմ առաջ դրած։ Համենք այդ խնդիրներին միջ հետո միջ ավելի ուշ ասենք, փորձենք ժամանակագրականորեն գալ։ Ահա։ Ինչ հետո արդյոք Շուշիի այստեղ գումարտակ է ասվում, այսինքն Շուշիի ազատագրման եւ այլ մասնակցել ես։ Այո։ Մասնակից։ Եղել եմ այդ ժամանակվա մոտավորապես ամենամեծ միավորի հրամանատարը, մոտ 300 քանի զինվոր ունեցող Վաշտեր, որ այդ ժամանակ ամենամեծ միավորն էր։ Ունեցել ենք խոսքով մասնակցել ենք երկու ուղղություններով։ Շուշի ազատագրում է հետաքրքիր է ինձ, որովհետև տարբեր բաներ են խոսում տարբեր ձևերով։ Ինձ հետաքրքիր էր քեզնից լսել որոշ դրվագներ այդ մասին կամ ընդհանուր դեր ունեցած։ Ուրեմն հետեւյալն է, Շուշին, այսինքն առաջի օրվանից որ Արցախյան խնդիրը բարձրացվել է, առաջի օրվանից Շուշիի ազդակրման խնդիրը բոլորի համար հստակ է եղել։ Բայց ժամանակակրական իմաստով, թե ինչու այնպես ստացվեց 92-ի մայիսին, դա երևի որոշեց հակարագորդը, այն իմաստով, որ հակարագորդը վերջի ամիսներին, 92 թվի փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին, ահա որ ջնշում էր Ստեփանագերդին։ Եթե ծանոթ եք այդ թիրքին, Շուշի շատ վերևից հեշտ էր, նույնիսկ ամենափոքր միավոր ձենքի միավորներով քաղաքին վնաս հասցնել։ Այսինքն գամ Ստեփանագերդը պետք է վերանար, Ստեփանագերդի բնակչությունը, որ Արցախի կես բնակչությունն էր, կամ Շուշին պետք է ազդագրվեր։ Սա էր խնդիրը։ Այսինքն նաև հակարագորդ այնպիսի վիճակը ստեղծած էր, մենք կամարյա բաշարված վիճակում էինք, այդ ժամանակ Հայաստանի հետ սահման չունեինք։ Ստիպված պիտի գնայինք Շուշիի ազդակրման եւ շարունակելով Լաչինի ազդակրումը, որ միանանք Հայաստանին։ Այո, թե ոչ, մենք ոչնչանալու էինք։ Սա գնաց մահ խնդիր է, այսինքն։ Իսկ Շուշիի գրավումը մեծ ոգևորություն բարձրացրեց ոչ թե միայն Արցախում, ամբողջ աշխարհում։ Ես կարծում եմ, որ մենք երկար տարիներ չենք ունեցել այդպիսի փայլուն հաղթանակ, որովհետև շատերի համար անհավատելի էր, որ այդ անարիք փերթը ինչպես կարելի էր շատ ավելի քիչ զինվազությամբ, քանակով, ամեն ինչով հնարավոր էր ասենք վերցնել։ Դրա պատճառը մեկն էր, մեր ոգու բարձր վիճակը։ Այդ օրերին հայերի կողմից մասնակցող զինվորները բոլորը անխտիր հավատում էին, որ մենք անպայման հաջողելու ենք վերցնել Շուշին, իսկ հակարագորդը հաստատ համոզված էր, որ այդ հողը իր հողը չէ, եւ այդ պատճառով ինքը ինչև վեր չկարողացան լուրջ թիմացրել։ Սա էր։ Եվ նաեւ մերոնց հայերի համարձակությունը, որ հակարագորդը չէր սպասի, իսկ մենք այսպիսի
իր գողմից ռազմավարական նշանակություն ունեցող թիրքը ունենալով հանդերս, հակարագորդը գալիս այնպիսի մի դեղից, ներքևից, որ ինքը կարող գարար ասենք հետ մղել այդ առաջխաղացումը, այդ երևույթը հակարագորդին նաև գցեց ինչ-որ չափով խուճապի մեջ, և խուճապ ոլինումը արդեն 90%-ը հաղթահարած ես հաղթանակի։ Դա հոգեբանական կողմը։ Եվ այստեղ կորձոնը հիմնականում հոգեբանականն էր, զինվորականը, թե այսինքն, որ մենք հայերս այնպիսի հմուտ մարդավարություն գիրարեցինք, այդ դրա շնորհիվ էր, որ մենք Շուշին ազդագրեցինք, ոչ, ես դրան համաձայն չեմ, ես համաձայն եմ, որ մեր հոգու բարձր վիճակի պատճառով է, որ մենք կարողացանք ազդագրել Շուշին։ Անշուշտ, անշուշտ, ազգային հաղթանակները լինում են հոգևոր հաղթանակ հարթության վրա։ Այդ մեկ որ խոսում էիք թորգոմի հետ, ինքը մի միտք ասեց, որ ասում է տղաներից շատերը, որ եկան պատերազմի, ուսանող էին և այլն, եկան պատերազմի, տեսան ախպերի դաժանություններ, տեսան ազար մի բան, չտեսնվել ինք բան էր և այլն, և ակին բան կոտրվեց իրենց մեջ, այսինքն, այնպես որ պատերազմից հետո չկարողացան ադապտացվել, ասենք չկարողացան հարմարվել ետ պատերազմյան կյանքի, կարծես թե պատերազմի սինդրոմը, որ կա, դրոշմը թողեց և իրենց կայացած զգացին պատերազմում, որտեղ կայացած էին արդեն որպես զինվոր, որպես մարտնչող, որպես մարդիկ, իսկ դրանից դուրս արդեն իրենց գտան այլ միջավայրում, ու գումարած չինովնիկների և այլների հետ հիմար վերաբերմունքը։ Ինչ ես կարծում այդ մասին, դա ինչ գործոն է, ինչ է տեղ ունենում է զինվորների հոգեբանության։ Ուրեմն նախ ես համամիտ չեմ այն գարձիկին, այն երևույթին, այսպես ասած, սինդրոմի մասին, պատերազմի սինդրոմի կոյչան մասին, համամիտ եմ դա, եթե պատերազմի մասնագիցը քաղաքարի մարդիկ չէ, եթե քաղաքարի մարդիկ է, այդպիսի սինդրոմներ, այդպիսի էֆեկտներ հետքեր չի մնում, այսինքն նաև ընդհանրապես ասել սխալ է, որ ոչ մի պատերազմից հիշողության մեջ մարդ չի մնում, բայց փարտույթներ, որոնք աբակային խաղաղ կյանքը վարելը շարունակելու իմաստով, վատ իմաստով հետևանքներ թողնի, այդպիսի բան քաղաքարական մարդիկի մոտ դեղ չի ունենում։ Մեր պատերազմին բարակային հիմնականում բարին բուն իմաստով քաղաքարի մարդիկներն էին, որ պատերազմ պաշտում էին։ Դա այդ ուրիշ հարց, որ ժամանակի ընթացքին այսպես ասած ցևական պատերազմի մասնակիցներ առաջ եկան, և իրենք նաև այդ պատերազմի մասնակիցի անունը, ֆեդայու անունը, զինվորի անունը, սպահի անունը օգտագործելով, ասենք թիկունքում փորձեցին նյութական ինչ-ինչ, այսպես ասած, փորձեցին և իրականացրին, և գեներալներ, այո, և այստեղ նաև մի հատված, որը չի կարողացավ այդ բոլոր այսպես ասած այդ նյութական փարիկներից օգտվել, դրանք այսօր ես համամիտ եմ, որ դրանք փարտույթի մեջ են, բայց դրանք նույնպես սխալ, դրանք նույնպես չեն եղել քաղաքարական մարդիկ, որովհետև քաղաքարական մարդիկը գապ չունի, դա պատերազմ է կամ խաղաղ պայմաններ, ինքը իր գենցաղը պիտի վարի, այսինքն մեր մոտ ինչ-որ չափով մի սխալ հասկացողությունը գերիշխեց, որ եթե պատերազմի մասնակցում ես, ուրեմն դու ունես անսահման այսպես ասած իրավունքներ մնացած մարդկանցից, բայց մենք այդպես չենք դաստիարակված, մենք այդ երևույթին չենք հավատար, մենք հավատում ենք, որ ամեն մարդ իր ներդրում ունեցել է այդ պատերազմին, և ոչ մեկս մյուսից ավելի իրավունքներ բեք չէ ունենանք, խոսքը չի գնում հաշմանդամների, զոհվածների, ընտանիքների մասին, դրանց մասին պետությունը հայատոգոս բարդավորություն պետք է վերցնի, որ այսօր իր պատասխանատվություն չի կատարում, դա դրա մասին։ Խոսքը սա այն է, որ մենք չկարողացանք այս իմ ասած միտքս կաղապարները այսօր հասցնենք, մտցնենք բանակ, և բանակում իշխած լինել այս կաղապարը, այսինքն եթե այս կաղապարով այսօր բանակը կառուցած լինեինք, մենք այսօրվա մեր բանակը շատ ավելի առողջ վիճակում կլիներ, բարյա հոգեբանական իմաստով, որը այսօրվանը, որը իմ գարձիքով ես շատ ցածր եմ գնահատում բարի հոգեբանական իմաստով։ Բարի, շատ լավ, եթե
կարիերա անողները հասկացանք, ճանաչում ենք, գիտենք, գիտենք նաև նրանց, ովքեր որ հրաժարվեցին այդ կարիերայից և չգնացին այդ ճանապարհով, նույնիսկ որ հնարավորությունը կար, բայց չգնացին, չէ՞, այդպեսին էլ է։ Անշուշտ, անշուշտ։ Կարծեմ դու դրանցից մեկն ես թերևս։ Կարելի ասել։ Եվ նրանք, ովքեր գործեցին չկարողացան, դարձան, ժողովուրդը ասում է, աբիժնիկ, բայց կա իրողություն, որ ընդհանուր արմամբ այդ պետությունը փաստորեն իշխանությունները ամենայն դեպս չարտարացին իրենց այդ մարտիկների նկատմամբ, այսինքն չարեցին նույնիսկ նվազագույնը և զոհվածների ընտանիքներին, և հաշմանդամներին, և ինչու՞ չէ նաև մարդկանց, ովքեր իր մասնակից են պատերազմին, այսինքն մասնակցել են պատերազմին և բավական երկար ժամանակ, և թերևս ունեին ինչ-որ կարիք օգնության։ Հիմա ինչ ասենք, որ դրա տաճ պետք է արվեց, դրա համար չարվեց։ Պետությունը պարտավորություն ունի դրա համար։ Դա չեմ ասում, որ ես չեմ ուզում օրինակը բերել, հետո ընդհանրապես զզում եմ, որ ուրիշներից օրինակ եմ բերում, մանավանդ ոմանցից, բայց իրականում ես հիմա տես նայում եմ, անցյալ ուսումնասիրում էի իսրայելյան բանակը և այլն, որոն պարտադիր ծառայություն է, և տղամարդիկ, և կանայք, պարտադիր, տղամարդիկ 3 տարի, եթե չեմ սխալվում, կանայք 2 տարի, պարտադիր ծառայություն, աղջիկներ դուք, որից հետո բանակում ծառայացը, բանակում ծառայացը ընդհանրապես, որ ծառայել պատերազմ, պատերազմ չեմ ասում, համարվում է շատ բարձր կատեգորիա, այսինքն բոլորը հարգանք, պատիվ, ունեն ուրեմն առավելություններ, բարձրագույն ընդունվելու, չգիտեմ, աշխատանքի և այլն, և այլն, և այլն, այսինքն այդ զինվորը դա մեծ հարգանք է վայելում, և այդ բանակում ծառայելը մեծ պատիվ է, և ժողովուրդն է պատիվ է տալիս այդ մարդկանց, հասկանում ես, իսկ մեր պարագային, երբ որ մարդը գնացել է հաղթանակ է տարել, կյանքն է դրել, կամ ասենք այնտեղ ընտանիքը թողել է, ընտանիքը ինչ վիճակում է և այլն, ինչ եմ ասում կարուցելու ինչ խնդիրներ առաջացել ընտանիքներին, բաժանվել և այլն, և այլն, այս որպևայրի վիճակում են, դու ինչպես ես մոտենում ես հարցը։ Մեր մոդել սկսնական շրջանում հայաստան, հայ մարդիկը բոլորի կողմից հարգվածի տերում էր։ Դժբախտաբար ժամանակի ընթացքին մենք դեպի ասենք անգում գնացինք այս իմաստով և այսօր հասել ենք նույնիսկ այն ագարթակի, որ շատեր նույնիսկ ամաչում են այդ դարազը գրելու, որոնց համար մի ժամանակ դա երազ էր եղել, այսինքն հայկական բանակի, արդեն անգախ պետությունում, հայկական բանակի դարազը գրելուց այսօր շատեր ամաչում են։ Պատճառը պարզ է, որովհետև այդ դարազով այնքան, այսպես ասած, անպարտավանություններ կատարվեց մեր երկրում, այդ դարազով այնքան անարդարություններ կատարվեցին մեր ժողովրդի նկատմամբ, դրա համար բնականաբար իմաստը, արժեքը գործրեց և մի օրս ասենք վարկաբեկման ուղղությամբ է գնում։ Իսկ այսպեսի բան կա, ասենք նաև, որ այն տարազը չէ խնդիրը, այսինքն երբ այս ես որ ասեցի, մի քիչ առաջ հաղթանակը, չէ՞, այն, որ այդ հաղթանակը նսեմացնելու արշավ գնաց, կարծեմ հետևյալն է, ասենք ես կարամ ասեմ հետևյալը, որ Արցախյան պատերազմի առաջի օրվանից մինչև վերջի օրը, դա լինի երևանյան ղեկավարությունը կամ ստեփանագերդյան ղեկավարությունը, ես համարում եմ դրանց ապազգային, իրենք ազգային գիտակցությունը իրենց մեջ գրող մարդիկ չէին, բայց իրենք ղեկավարում էին ազգային ազդակրական պայքար, որը մեկը մյուսին ջերմ բռնում։ Այսինքն հիմա գսեք, բա ինչպես եղավ այս բոլոր հաջողությունները։ Ես կարամ ասեմ, որ հաջողությունների մեծ հիմնական բաժինը ընկավ այսպես ասած թաշտային հրամանատարների ուսերին, որոնք նվիրյալներ էին, որոնց մեծ մաս արդեն այսօր չկա։ Զոհվեցին հենց դեռ։ Այսինքն այնպեսի վիճակ չէր ճակատում, որ կենտրոնից գարար ինչ-որ հրահանգ կալ, ասելով, որ մի 10 կիլոմետր հետ կաշվեցեք, այդպիսի հրահանգ կիրարող չէր լինի, այսինքն ներքևից էր ինքնապաշտպանության և ազդակրելու ցգդումը, մղումը ներքևից էր, այլ ոչ թե վերևից,
միշտ պետք է վերևից լինի։ Բայց այդ բարակային ինչ կասես այն բանի մասին, որ ընթացքը կանգնեցվեց, կասեցվեց այդը։ Որ ընթացքը։ Հարցներ կային, որ կարող էին գնալ, գրավել եւ գրավել չի ազատագրել։ Այո, վերջը ես կարամ ասեմ, ասենք։ Այո, բարբերապար օրինակը բادرազմի ժամանակ բարբերապար Երևանի գողմից ուղագի բլոկադայի ընդարգվել Ղարաբաղը Երևանյան իշխանությունների կողմից, որ Ղարաբաղի բանակը ինքնուրույն որոշումներ չկարողանա, վարելիք չկա, զինամթերք չկա, սնունդ չկա, եթե չկա, դու չես կարա արդեն, պետք եղա ցևով այսպեսած, եւ այսպեսի երևույթ բարբերաբար եղել է։ Հիմա այս իշխանությունների օրոք, այդպիսի ղեկավարության օրոք, որոնց ես անվանում եմ ապազգային, դա հասնենք այս օրը։ Մենք եթե ունենայինք այդ դորերին եւ այսօր ռեգավարությունը, որոնց չենք ասում իդեալական, ինչ որ չափով նվիրում ունենային մեր ժողովրդին, մեր ազգին, մենք այսօրը չենք հասնի։ Մենք անբավական զարգանայինք։ Իսկ այսօր զարգացում չկա։ Այսօրվա մենք մեր այսօրվա բանակը քանակով միգուցե ավելի է, զինվածությամբ 50 անգամ ավելի լավ վիճակում ենք գտնվում, բայց ես կսեի 92 թվականի հյուսված բանակը մեր շատ ավելի հզոր է, քան այսօրվա մեր ունեցած բանակը։ Պատճառը էլի վերաթարում դա է կարևորը, մնացած երկրորդական խնդիրներ են։ Այսինքն եթե ոգին բարձր է, դու գարած ձմեռնել, ցուրտնել, թիմակայել, օրեր նաև թերսնվել, բայց չի հիվանդանալ։ Բայց այսօր բանակ ունենք, սնունդը կարծում եմ վատ չի, բայց հիվանդություն ինչքան ուզես։ Սա բոլոր սրա պատճառը բարոյական անգումն է։ Դղաները գնում են բանակ, փոխանակ դղամարդ վերադառնալու, կոտրված են վերադառնում։ Բանակը մեր դարձելա ոնց որ մի քաղուտ, նմանվելա քաղուտի։ Եվ այս բոլորը երդասարտությունը արդեն այսօր նախքին հարկանքը սերը չունի ծառայության, հիմնականում առանց ուզելու են գնում ծառայության, բայց ղեկավարության կորձվորնա, մենք պետք է մտնորդ ստեղծենք մեր երկրեն ներս, որ հայ 18 տարեկան երդասարտը ուզենալով գնա բանակ, միջև այս ժամանակ որ ուզենալով չի գնում, մեր բանակի վիճակը ուրեմն շատ վատ է։ Հիմա ուզենալով գնալն էլպես նայեք, ուրեմն ինչու պիտի ուզենա գնալ բանակ, նախ պիտի ուրեմն լինի սերը հայերենի նկատմամբ, այսինքն դա պետք է կա դպրոցից։ Հիմա դրա փոխարեն ես չկար հեռուստատեսային հաղորդում եմ նայում, մեծ մասը գովաբանում են Ամերիկան, Եվրոպան, կամ Ամերիկայում ինչ-որ հաջողության հասած մեկին դնում, պետի շարցնում, ասում են, ո՜, տեսեք, և վատաբանում են Հայաստանը։ Եվ այստեղ, և այնտեղ ունջայից, դա էլ նույն բանն է, ես որքան հիշում եմ, ինչ որ տարի է այստեղ եմ, բայց իմ հիշածով է դեռ նույն բանն է, հիմնականում Հայաստանը վատաբանում էր, սասապելի էր, իսկ ինչները լավ էին։ Հիմա այս պայման, այս հոգեբանությամբ մեծացող երեխան, ինչու պիտի ուզենա գնալ ծառայել բանակ։ Երեխեքը մեղչ ունեն, ասացինք։ Բանակում կոտրվելու մասին։ Այն որ ասենք կար բանակում այդ ջեդապշինան, մյուսը մի ժամանակ սովետական պարկերից մնացած հորի երևույթները։ Այո, կային, այո, կային։ Իմ տեսածով վերջին ժամանակներից բավական բարելավվել է այդ բանակը, այդ ջեդապշինայի մյուսի։ Այսինքն այդ բավական տարբերություն չի ասի, ես որ նայում տեսնում եմ, ուզում եմ մարդկանց հետ, բայց դա չի խնդիրը, խնդիրը այն է, որ կա այդ զգացումը նախ եւ առաջ ծնողի մեջ, ոչ թե երեխայի կամ այդ պատանու, այլ դա ծնողի մեջ, ոչ այն հայրենիքն է, այս այն նախ քանի բանակի մասին է, հա, գաբված են, քանի որ բանակի մասին են խոսում, ուրեմն հետեւյալը ասենք, ոչ էլ ներողություն խոսքը չասեմ մի հատ, այլ ընդհանուր պատկերը լինի, ոչ էլ պրեզիդենտն է օդից ընկնում, ոչ էլ, չգիտեմ, այնտեղ ազգային ժողովի նախագահն է օդից ընկնում, սա բոլորը ժողովրդի մասն է, բոլորը այդ ղեկավարությունը, սա ուրեմն ես չեմ ընդունում, որ ասում եմ, սա ղեկավարություն է, սա ժողովուրդ է, չես, այդ բոլորը մեկ է, այդ ժողովրդի ղեկավարությունը չի այս ղեկավարությունը, որ թողնում իրից փախնում։ Չհասկացա՞ք, ղեկավարությունը ժողովուրդը փախնելը, ես համարում եմ դա փողոքի միջև։ Այսօր ես օրինակաբար այսօր ասում են, մեր ժողովուրդը շատ խեղճ է, չի ուզում ինքը իրեն իրավունքներին դեր կանգնել եւ այլն։ Ես հետեւյալն է խնդիրը, հայը, հայ մարդը իր համար ամեն բանից առաջ իր արժանապատվությունն է եւ արդար մտնոլորտում ապրելն է։ Ասենք, դարեր շարունակ եթե
ունեցել ենք մենք անարդար մտնոլորդ և մեր արժարանբադություն ինչ-որ չավով որ նահարվել է, դա արել է ոդար, եթե ոդարն է անում, ինչ-որ չապով հանտուրժմ ենք, ասում ենք ոդարն է դա, ոչ ինչ մի օր ազգովին խելքի գտանք և մի խոսքով, կանգախանանք, կազդակրենք և այլն, կկշենք ոդարին մեր հողերից, բայց այսօր հայն է նստած թուրքություն անում հային, այս երևույթը մեր ժողովուրդը չի կարողանում մարսի, սոցիալական պատճառները չեն, որ հիմնականը ժողովուրդը թողնում լքումը մեր երկիր, ոչ, պատճառը արժանապատվությունը դեր չկանգնելու անզորությունը, գլխավոր պատճառը սա է, որ հայդ մղամարդը այսօր ընտանիքը ծեր վերցնում և լքում է երկիրը, ես շատեր գիտեմ, որոնք օրվա հացի խնդիր չունեն, բայց եթե շարնագեն օրինակը մնալ իրենց քյուղում կամ մեկին պետք է սպանեն, դրա համար սուտ դեղը գնան դարիներ պանդում պտտեն, կամ էլ պիտի թողնի թուրս կա, այնպիսի սիստեմը այսօր իշխում է մեր երկիրը անարդար, ես կասեի երևի աշխարհում շատ դժվար է գտնել, այս բոլորը չեմ ասում հուսահատեսնելու նպատակով, ես հորդես չեմ, ինչ-այլոց ասեմ, ես համոզված եմ, որ մենք թուրս ենք գալու այս վիճակից, և դա երկար ժամանակ չի տևելու, ես դրանով համոզված եմ։ Դու ծնողները այստեղ չեն, չէ՞, բան են Բեյրութ։ Չէ, ես եմ մենակ, իմ գինս, երեխես, իմ հետ են, ծնողներս, մայրս շուտ, չէ, թրսում եմ ամուսնացել, մայրս շուտ գալիս գնում է, եղբայրներս այցելում են։ Ինչ ես մնացել։ Մնացել եմ, որ իմ առաքելությունը շարունակեմ, չէ, այն մեկս ունենք մի կորց, այո, անշուշտ։ Սինքն հետևյալն է, այն մարդը, որ պատերազմի, երբ որ գնում է գրվի դաշտ, գիտակցելով իր ցեղի, իր ժողովրդի ֆիզիկական վտանգը գանխելու գիտակցությունը, այդ մարդը այսօր չի կարա ձեռքերը ձալած նստի և ասի, որ ես միան զինվոր եմ, ես չեմ զբաղվել ուրիշ բանով, այդպես չէ, մենք այսօր պատերազմի մասնակիցներս նույնպեսի առաքելություն ունենք, ինչպիսին 10 տարի առաջ, այսօր նույնպես մենք խնդիր ունենք մեր երկիրը ազդակրելու, ինչպես որ Արցախը ազդակրեցինք թուրքերից, այսօր Հայաստանը պետք է ազդակրվի այս ռեժիմից, ես խնդիր չունեմ ոչ մի անհատի հետ, որ վերևը նստած են, իմ խնդիրը անհատական չի, իմ խնդիրը այդ սիստեմն է, որ այսօր այսպես հետ է շարնակվի, մենք դատապարտված ենք վերացման որպես դեսակ, մարդկային դեսակ։ Դու պարտադրված է ժողովրդին այդ համակարգը։ Անշուշտ, անշուշտ։ Գիտես ինչ, այստեղ մի նուրբ գիծ կա, որ սա բաց ենք թողնում, ամեն ինչ խառնվում է իրար, այդ նուրբ գիծը որտեղ է, ինչը ինչից է բխում, սա է խնդիրը։ Այսինքն ասեցի, որ ասենք ղեկավարությունը ժողովրդի մի մասն է իրականության մեջ։ Չէ, գիտեք ինչ, մեր մոտ դա ինչ որ չափով, այո, հարաբերական հասկացողություն ունի, դա մարդը ասում է, որ ահ մեր ձեռը պաշտոն չընկա, որ մենք էլ Հերանից ենք սաղի, դա արդեն, եթե պաշտոնը չի ընկնում, թողնում գնում է, հասկացար, ոնց փողերն էլ հավաքում, թողնում գնում է, սա էլ, այսինքն սա մի ամբողջ համակարգ է, որը մի մասը խորհրդային այլանդակշռանություն, մյուս մասը արհեստականորեն ստեղծված, եւ ես սա պատահական չեմ ասում, արհեստականորեն ստեղծված այդ նեղությունները այդ տարիների, ես համամիտեմ, որը շարունակվում է մինչ օրս արհեստականորեն, արհեստականորեն ստեղծված այդ կասությունը, որի պատճառը այդ արհեստականորեն ստեղծվելու, եթե փորձում են բարդել միայն ինչ-ինչ անհատների անձանց վրա, որ փող աշխատելու համար արեցին եւ այլն, դա այնքան էլ այդպես չի, նրանք ճիշտ է արանքում փող աշխատեցին, բայց փող աշխատեցին, որովհետեւ այդ բանը արդեն պիտի արվեր, համակարգ իջեցված էր, պիտի կատարվեր այդ գործը, են նրանք էլ առանքում իմաց այնց փողը շինեցին, սկացար ոնցը, այսինք սա բավական բարդ համակարգ է, ես բոլորի մեջ, հայ մարդը, լուծումը ինչ է գտնում, հոգարձիքով, որ ասում, թողնել երկրից գնալ, ես դա լուծում չեմ, ո՞ր անշուշտ որ լուծում չեմ գտնում, դա ես մեղադրում եմ, բայց ես դա այնպես չանենք, թավաճան չանվանենք գնացողներին, ոչ էլ ես հաղորդում չէ անի, ոչ է շատ բարձունակ ասենք վիճակի վերածենք, որ գիտես ինչ հացի համար գնացին, ես էլի եմ գնում, միայն հացի համար չէ, որ գնում են, մեր ժողովուրդը դոգուն ժողովուրդ է, եթե հույս
ունենա, որ սենք եգող մի քանի տարի հետո, թե կուզ 10 տարի հետո վիճակը պարլավելու է սոցիալական, ինքը դիմանա այդ 10 տարին, բայց ինքը պետք է հույս ունենա։ 10 տարի չի դիմանա, գիտես ինչ, հիմա դեզ երիտասարդության դասավորության ֆոնդի։ Օրինակի համար ենք մասում։ Ես ինչ է տեղում, հիմա գալիս եմ ահավոր բան է լեցված էստեղ, դիվերսիա եմ ես անվանում դա, դիվերսիա, և այդ ամբողջ արևմտյան կոչված, կամ ամերիկյան կոչված, չգիտեմ, մշակույթ կոչված, այդ ամբողջ աղբը ներարկվում է այս նոր սերնդին, բոլոր միջոցներով, հեռուստատեսություն, համուլ եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այս պրոցեսն է գնում։ Եթե սա այսպես շարունակվի եւ մի մասն էլ թուլանա, անձնվի եւ այլն, սա վերջը հիմա վիճակ է լինելու։ Ասած այդպես կվերջանանք, կգնանք։ Բայց մյուս կողմից էլ մի փոքր զգաստություն, մի փոքր, չեմ ասում հայրենասիրության, չգիտեմ ինչ աստիճան, չէ՞, մի քիչ արժանապատվություն, այ արժանապատվությունից էի խոսում, չէ՞, բայց սա արժանապատվության հետ կապ չունի, երբ որ մարդը իրեն, որ հանկարծ նեղում են, ասում է լավ, ներողություն, ես փախա, դա էլ տղամարդու գործ չի, չէ՞։ Հիմա եթե տես, եթե ես մեղադրելու լինեի, ասենք դավաճանություն համարի եւ այլն եւ այլն, ես ես հաղորդները չէի անի, ի վերջո ես հաղորդումները Սփյուռքում եղող ապրող մեր ժողովրդի համար են, որ մեծ մասը այստեղից է գնացել, որոնց ես շատ սիրում եմ, հարցը դա չի, բայց նաեւ ես իրենց միշտ ասել եմ, եթե մենք պիտի ազգ մնանք, պիտի հավատնենք մեր հողի վրա, որպեսզի կարողանանք այս երկիրը երկիր սարքել, իսկ ընդդեմները պիտի ձուլվեն գնան։ Հիմա անկանք այս բաների մեջ, Ժիրայր ջան, կանդրադառնանք դարից հարցերին, բայց մի օր բանի ես բանակին եմ գալիս, բանակի խնդիրը, որտեղ գիտես ինչ, ես օրինակ շատ ուրախ կլինեի, եթե այ գային այստեղ նաև ծառային Սփյուռքից մեր բանակում։ Ինչու՞ չէ։ Այ երեխեքը գային, կամ ծնողների հետ գային, կամ մենակ գային եւ սովորեին, ուսանեին եւ ծառային, երկու տարի է գնալ ծառայության։ Ես շատ եմ կասկածում, որ դրանք շատ վատ վիճակի մեջ լինեին այդ բանակում։ Ինչ ես կարծում։ Շատ եմ կասկածում։ Եվ ընդհակառակը դա կարող էր նաեւ շատ ավելի բարձրացնել բարոյական մակարդակը։ Խնդրին պետք է մոդենանք շատ գլոբալ ձևով։ Մեր երկրում ոչ մի ոլորտ չկա այսօր, որ առողջ վիճակում է, այսինքն միաժամանակ ուրեմն հնարավոր չէ ունենալ առողջ բանակ, եթե չունենք առողջ դպրոց, եւ այսպես շղթայաբար գնում ենք առաջ։ Այս հայրենիք Սփյուռք հարաբերությունները 10 տարվա մեջ ես երբեք չեմ ոչ մի այսպես ղեկավարման իմաստով, այսինքն այսօր մեր երկիրը ովքեր որ իբրև թե ղեկավարում են, դրանց մոտից ես ոչ մի ծրագիր ազգային չեմ տեսել, քորձերը գնում են միայն շովի մագարտակով, ուր մնաց որ այդպիսի լուրջ, այսինքն առաջարկություն է կանում, որ դրսից շատ երիտասարդներ կան, իսկ ասում եմ նաև եթե դուք չկասկածեք, որ կասկածը չի լինի, բայց կարևորը այդ մտնոլորտը պիտի ստեղծվի եւ այստեղ եւ դրսում, ասենք քիչ առաջ որ գսեն գապսոսային, որ ինչու այդքան քիչ մարդ մասնակցեց Սփյուռքի պատերազմին որպես կրվող, որպես օժանդակող, հազարավորներ միջազգային այդ իմաստով պատճառ, պատճառը ո՞րն էր, պատճառը դեղում այդ հագարակը քարոզվեց, հասկանում եք, դեղի քաղուտներում հագարակ քարոշուն գնաց բոլոր գազմագերբությունների կողմից, այսինքն բոխանակ հագարակ մտնող, այսինքն ոչ պետություններ խրախուսում այդ ժամանակ, կոչ անելով Սփյուռքին, ժողովուրդ եկեք ասեք, ինչպես որ ասենք տարածք սպիներ դեղի ունեցել, ոչ պետությունը արեց իր հերթ, ոչ էլ կուսակցությունները արեցին, դրա համար միջի ես գիտեմ Լիբանանից հազարավոր դղաներ պատրաստ էին գալու, շատ լուրջ եմ ասում, հազար թիվին եմ ասում, առանց չաբազանցնելու, բայց ինչ-ինչ պատճառներով ոչ թե միայն չօժանդակեցին, նաև վերջում խանգարեցին, որ այդ մարդիկ էլ չհասնեն այստեղ, սա ուրեմն պետք է խնդիրը մենք լուծենք հիմնավոր ձևով, ամեն բանի առաջ պիտի մտածենք դրական մտնորդը ստեղծելու մասին, եւ այդ ձիրեն ներս արդեն ամեն ինչ կամաց-կամաց իր դեղը կգնի։ Այսինքն հիմա ասենք այսպես, խորհրդային միությունը +6, Հայաստանը անկախություն ստացավ, ինչպես միս սովետական հանրապետությունները խորհրդային, պոկվեց, պատերազմի մեջ մտավ, հաղթեց, միաժամանակ ղեկավարությունը ազգային չէ, ազգային մտածողություն չունի,
Եվ նաև դրսից կա հազար մի պարտադրանք, շատ որոշակի, սա այնց փախուշ չկա, ես այնքան չեմ մեղադրում տեղի իշխանություններին, մեղադրում եմ այնքանով, որ ենթարկվում են, մեղադրում եմ այնքանով, որ շահամոլ են եւ այլն եւ այլն, որքան ինձ համար ավելի մեծ խնդիր է ծրագիրները, որ իջնում են այստեղ, իջեցվում են այստեղ եւ այս միտքից համաձայն չեմ, կամ մի խոսքս վերջացնեմ, գուցե համաձայնվես, գտնվում են կամակատարներ, որ կատարեն դրանք, բայց այդ ծրագիրը, որ երկաթյա ծրագիր է, դրա մասին ես կասկած չունեմ, այսինքն այսօր չէ, վաղը պիտի անեն, մեկ է ծրագիրը պիտի գնա, հիմա մեկը կանի, մյուսը կանի, հարցեր չի, դրա դիմադրավելու ձևը միայն ժողովրդի, ազգի, ժողովուրդը չի ասում, ազգի բարոյական և հոգևոր բարձր մակարդակն է, որ կարողանա դիմագրավել, դիմագրավել նույնիսկ ոչ թե մերժելով ծրագիրը, երբեմն չես էլ կարող մերժել, նույն ղեկավարության մասին է խոսքը, չես կարող մերժել, բայց իբր ընդունելով հանդերձ ներսում կարողանալու ազգային ոգին բարձր պահել, հասկանում ես ինչ եմ ասում, սա բարդ պրոցես է։ Ես օրինակ համար առաջնահերթությունը մեղքը, ես տալիս եմ մեզ, ինստինքյան, ոչ թե օդարին, ինստինքյան, ճշնամին իշ ճշնամություն է անում, դու փորձիր, ուրեմն եկեք նախ մենք կայանանք, հիմա կայանալու մասին է խոսքը, մենք չենք կայացում, ես մի փոքր հետ գնանք, հիշենք մեր երեք հանրապետությունների, ասենք ինչպես ծագում են, ինչպես տեղի ունեցավ դա, ասենք 18 թիվը մենք մեր համար անակնկալ էր, հայերը չզրակրեցին անգախ Հայաստան ստեղծել, չեն էլ ցանկանում, չկար օրակարգում դակավին, միգուցե չկար, սպասի, օրակարգում հիմա կար, երկրորդ հանրապետությունը, ասենք սովետացումը Հայաստանի, նույնպես ինչ աշխարհակահաղաղական ուժերի հարաբերությունը դրա արդյունք էր, երրորդը նույնպես խորհրդային միությունը փլուզվեց և մենք հայտնվեցինք ես քեզ ավելին ասեմ, անգախ վիճակում, դու մի քիչ առաջ մի խոսում էիք դերումս, որ ասում էիք դաշնակցության մասին, չի ենթադրենք, որ Հայաստանի անկախություն եւ այլն, 88 թվականին հոդվածները վերցրու կարդա, մենք անկախություն չենք ուզում հիմա, հա դա իր հերթին, քրվանային չէ, սա փաստ է, դրա մասին բան չունենք ասելու, կարևորը սա մենք պետք է դիտակցենք եւ աշխատենք, այսինքն սա դիտակցելով պետք է մենք վերջ-վերջո որոշենք, թե ինչպիսի երկիր մենք պետք է կառուցենք, հիմա մենք այսքան ժամանակ մենք պատմության ընթացքում չենք ունեցել, որ հայերը այսքան ժամանակ ունենան մտածելու, թե ինչպիսի երկիր պետք է կառուցեն, ժամանակ եւ հնարավորություն, այսօր շատ լավ հնարավորություն ստեղծված է, այսինքն ով որ ասում է աշխարհակահաղաղական տարածաշրջանային ինչ որ բարդ վիճակում ենք, ասում ենք գտնվում գոբկոսը, ես հակառակ կարծիքին եմ, մենք շատ լավ վիճակում ենք գտնվում այս իմաստով, բայց հարցը մենք չկանք, հայերը չկան, հայկական գործոն գոյություն չունի ոչ միան ռեգիոնում, աշխարհում, բայց եւ գլին դա դա մենք դրա ներուժը ունենք, եւ ռեգիոնալ գործոն դառնալու եւ համաշխարհային գործոն դառնալու մեղավորը մենք ենք, սկսելու համով քեզնից ինձմով, ռեգավարությունը ես եմ, թե ես ռեգավարության ես չեմ մեղադրում, ռեգավարություն, քանի որ իրենց անվանում են, չէ, որ քանի որ ես անվանում եմ ապազգային, մեկ վարգ, մեկ ժոպե ունենք, հիմա մեկ շարունակենք հետո այս զրույցը, հաջորդավորմանը, ընդհատեցինք միտքը փաստորեն այնտեղ, որ չկա ազգային գործոն այսօր, եւ դրա մեղքը համարում եմ ես, որ գոնե բոլորին ես ես կարժել ասեմ, ասեմ, ես չեմ մեղադրում այսօրվա ապազգային անհատները, որոնք ղեկավարում են, որտեղ իրենք ապազգային են, դրանցից ուրիշ բան սпасել չի կարելի, իրենք չի գիտեն իրենց գործը, իրենց բան չէ, մենք խորհուրդը մեր, որ դալիս ենք հերանալն է այդ ղեկի առաջից, ես կամ բան Եգիտեդեվից եկողներ կա, մենք նախ կան այդ բոլորը, այսպես ասած շատերը խոսում են իշխանապողություն բան, եւ հիմա ես դա շատ չէի կարևորի, կարևորը ավելի շատ առողջ ուժի նոր ձևավորման արգայությունը, այսինքն այդ դու ինչի՞ր, ես նստեմ, չեմ կարծում, դա լուծում չի, հրաս ելներ, առայժմ ընդհատենք մեր զրույցը եւ կշարունակենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն Ժիրայր այսօրվա համար, մի հաղորդում էլ կանենք, գուցե հենց հիմա շարունակենք դա, չենք ուսադրվում, հորդեսական չենք ավարտում մեր զրույցը, դեռ չի ավարտված, դեռ մի հաղորդում էլ ունենք, ես հավատում եմ, որ լավ ալինելու, սա ասենք բարձրապես մեր ժողովուրդը թող իմանա, որ այստեղ լավատես մարդիկ շատ կան, այսպես վատ չի մնալու, ես Ժիրայր, առայժմ ցտեսություն, աստված բոլորիս հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ.